Երևանի կենտրոնում հայտնի փակշուկայի դիմաց է գտնվում Arena Bowling ակումբը։ Առաջին հարկում են տեղակայված սրճարան բարը, զանազան ուտեստներն ու շատ այլ համեղ ու թարմ կերակրատեսակները, ինչպես նաև ըմպելիքների և խմիչքների լայն տեսականին կարելի է վայելել խաղի զուգընթաց։ Բացման օրվանից ի վեր Arena-ի գլխավոր նպատակը անմոռանալի ժամանցի ապահովումն է, լինի դա ընտանիքի, ընկերների, դպրոցականների, ուսանողների և թե կոլեկտիվների շրջանակներում։ Կարևոր նպատակներից է նաև Հայաստանում նպաստել բոուլինգի զարգացմանը ոչ միայն որպես ժամանց, այլ և որպես առողջ և ակտիվ կենսակերպի իմաստ։ Arena-ն ունի բոուլինգի 5 խաղահարթակ և յուրաքանչյուրի վրա կարող է խաղալ մինչև 6 հոգի։ Խաղի ողջ գործընթացը վերահսկում է համաշխարհային շուկայում ամենավստահերիներից մեկը՝ Brunswick ընկերությունը։ Բոուլինգ խաղալու համար այցելուներին անվճար տրամադրվում են հատուկ կոշիկներ։ Ակումբի պատերին փակցված է ռեկորդագիր այցելուների լուսանկարները։ Arena ակումբի մշտական հաճախորդների թվում են արվեստի, սպորտի, շոու բիզնեսի ներկայացուցիչներ, քաղաքական գործիչներ։ Նրանց լուսանկարներին և ինքնագրերով բարեմաղթանքներին ակումբում հատկացված է հատուկ պատ։ Երկհարկանի կառույցը մեկտեղել է բիլիարդի 2 սրահ և 2 VIP սրահներ։ Բիլիարդի սրահում տեղակայված է ռուսական և ամերիկյան բիլիարդի համար նախատեսված սեղաններ։ Հակեղած դեպքում սրահի այցելուներին մասնագիտական օգնություն է ցուցաբերում ակումբի բիլիարդի ուսուցիչը, իսկ խորհրդատվությունն անվճար է։ Իր հաճախորդներին Arena-ն առաջարկում է առանձնահատուկ պայմաններով բիլիարդի VIP սրահ, որտեղ կարելի է խաղալ նաև նարդի, շախմատ, շաշկի, ինչպես նաև դիտել ֆիլմեր։ Երկրորդ հարկում գտնվող բիլիարդ սրահը նախատեսված է ավելի վարժ խաղացողների համար։ Խաղի պրոֆեսիոնալներն այստեղ հնարավորություն են ստանում առավել հանգիստ ու լուրջ դարձնել կանաչ սեղանի շուրջ անցկացրած հանգստի ժամերը։ Իդեպ այստեղ դուք հնարավորություն ունեք վայելելու նաև հայտնի սնուկեր խաղը։ Հարկ է նկատել, որ Arena-ում խաղացողների համար մշտապես իրականացվում են տարբեր ակցիաներ ու զեղչեր, գոհացնելով ամենատարբեր տարիքի այցելուներին, թե դպրոցականներին, թե ուսանողներին և թե մեծահասակներին։ Վերջիններիս համար ստեղծված են նաև բոլոր հարմարավետությունները, ամենատարբեր միջոցառումներ, ծննդյան տոներ, ֆուրշետներ և այլ առիթներ կազմակերպելու համար։ Հյուրերն իրենց ժամանցը կարող են կազմակերպել նաև մինչև 12 հոգու համար նախատեսված բարձրակարգ և հարմարավետ VIP սրահներում։ Arena-ում ժամանակը ստանում է աննկատ։ Arena Bowling ակումբ, ձեր անմոռանալի ժամանցի գեղեցիկ ուղեկիցը։